Իմ կողմից իրականացվել են ռուսաստանյան տարածքում տեղադրված հայկական խաչքարի վերանորոգման աշխատանքներ։ Գործընթացը կազմակերպվել է մասնագիտական պատասխանատվությամբ՝ պահպանելով հայկական խաչքարագործության ավանդական սկզբունքներն ու վարպետական չափանիշները։ Նախ կատարվել է խաչքարի վիճակի մանրակրկիտ ուսումնասիրություն, ապա մակերեսային մաքրում և վնասված հատվածների վերականգնում։ Արդյունքում խաչքարը վերագտել է իր գեղագիտական և հոգևոր ամբողջականությունը, շարունակում է մնալ հավատքի, մշակույթի և հայ ժողովրդի հարատևության խորհրդանիշ օտար հողի վրա։